Գրիշմանը երբ որ դու ցավում ես, երբ որ դու տարապում ես, երբ որ դու ցավ ես զգում այդ ամեն ինչի ձողերի համար եւ ընդհանրապես պատերազմ կոչված այդ արհավիրքի համար, բայց մեկ ուրիշ բանը, երբ որ դու պարտավորված ես զգում քեզ մարդկանց որ լուսավոր ձևով ներկայացնել քո աշխատանքները։ Լուսանկարիչ գեղանկարիչ Սամվել Սևադան իր աշխատանքների միջոցով է փորձում լույսը բերել մարդկանց։ Օրեր անց արվեստասերների դատին կներկայացնի լուսանկարների նոր ալբոմը։ Այս ալբոմում տեղ են գտել 200-ից ավել գեղարվեստական լուսանկարչության գործեր, կադրեր եւ շուրջ 30 բանաստեղծություններ, որոնք ես տեղադրել եմ ավելի հետաքրքիր դարձնելու համար ալբոմը։ Խորագիր չունեցող ալբոմում իրար կողքի տարբեր ժամանակներում ֆիքսած դեմքեր ու դեպքեր են։ Ժանրային ստեղծագործություններ կա, բնության տեսարաններ շատ կան Հայաստանի բնության հիմնականում, տեսարաններ, դիմանկարներ կան, նատյուրմորտներ կան, ամեն բոլոր ժանրերը օգտագործված են այս գրքում։ Բոլոր լուսանկարները պատմություններ են, պոլսահայ լուսանկարիչ Արա Գյուլերն է։ Մի անգամ հարցրեցի, որ դու նկարել ես մեծ Պիկասոյին, Դալիին, այո, այլն, այսպեսի մարդկանց բան, ասում է, նրանք կմնան պատմության մեջ, մեկ էլ ես կմնամ պատմության մեջ։ Այս մեկում էլ Գուսանագյուղում ապրող տատի է, հրավիրում է ճաշի։ Ասի, ոնց ես, տատիկ ջան, բան ասեց, լավ եմ, լավ, ասեցի, հաց ես թխում, ասեց, հա, թորս բանակից եկել է, գյուղին հաց ենք տալիս, գյուղի ժողովրդին, խնդրում եմ, որ դուք էլ գաք։ Իր լուսանկարներում, գեղանկարներում, արվեստանոցում գույները շատ են։ Ինձ երբեմն մեղադրում են, որ ես կարծես չտեսնելու եմ տալիս ծանր հետևանքները պատերազմի, ասում դրանց մասին աշխատում եմ չխոսել, հեռու եմ, դրա մասին այնքան շատ են խոսացողները, մենք պարտավոր ենք օգնել մարդկանց ավելի լույս զգալու, լուսավոր վիճակներ ապրելու եւ շարունակելու կյանքը, աշխատանքը։ Այս ալբոմը միակ անակնկալը չէ, շուտով կհրատարակի ևս մեկը։ Ամիսներ անցել իր գեղանկարների և լուսանկարների անհատական ցուցահանդեսը կլինի Հայաստանի նկարիչների միությունում։ Այս ալբոմը հələ դեռ ծուշ եկել, ես մտավոր կենտրոնացած եմ գեղանկարչական ալբոմիս վրա, որի աշխատանքները շատ շուտով կսկսենք, որպեսզի դա էլ ավարտենք ցուցահանդեսի բացման ժամանակ, արդեն պատրաստ լինի և ուրեմն բանաստեղծությունների, լուսանկարների և գեղանկարների ալբոմները։ Փորձելու է լուսավորն ու գունավորը ներկայացնել լուսանկարների, գեղանկարների, բանաստեղծությունների միջոցով։ Անի Ավաքյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։